Սովորամոլությունները կսպանեն մեր հավատքը։ Խորհրդածությունը կախված է Բարինակ Վարդապետ Մելոյանի «Ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը» գիրքեն։ Ամեն ժողովուրդ կամ ազգ, ամեն անհատ կամ հավաքականություն, ամեն կառույց կամ հաստատություն իր կյանքի մեջ ունենա սովորությունների շարքը, որ կճլադե զորությունը ու կվտանգե հաջողությունը տվյալ ժողովրդին, ազգին, անհատին, հավաքականության կառույցին եւ հաստատության։ Այս իրողությունը իրականություն է նաև Քրիստոսի մարմինին եկեղեցիի մեջ։ Սա մեր օրերուն պատկանող ճշմարտությունը չէ միայն, այլ միշտ այդպես եղած է եւ կշարունակի այդպես անունալ ճշմարտաբար ամեն եկեղեցիի մեջ։ Փարիսեցիներն ու օրենքի ուսուցիչները քննադատական մոտեցումով Քրիստոսի ուշադրության հանձնեցին, թե իր աշակերտները ջաշել առաջ չեն լվար իրենց ձեռքերը։ Հավասիկ սովորությունը, որ այնքան զորեղ դիրաբերություն հաստատած էր փարիսեցիներուն եւ օրենքի ուսուցիչներուն կյանքի մեջ, որ զայն կնկատեին նվիրական եւ անխախտելի ավանդությունը։ Նման սովորություններ մորցնել կտան հիմնականն ու կենսականը։ Օրինակ, փարիսեցիներն օրենքի ուսուցիչները մորցած էին, որ կենսականը եւ Աստուծո պահանջածը ձեռքերով լվացումը չէր, այլ սիրտի լվացումն էր։ Աստված նորահավատ մարդուն կխոսի նոր սիրտ եւ նոր հոգի ունենալու անհրաժեշտության մասին, մինչդեռ փարիսեցիներն ու օրենքի ուսուցիչները նորահավատ մարդուն կխոսին իրենց հայրերու ավանդությանց եւ սովորությանց մասին։ Երկրորդ օրինակը, անոնք ամեն միջոցի գտիմեին մեկը նորահավատ ընելու համար, իսկ իրենց հասկացողությամբ նորահավատ ըլլալ կնշանակե փարիսեցիներուն աղանտին համագիր ըլլալ։ Այս ձևով իրենց համար ավելի կարևոր էր մարդիկ անդամ դարձնել իրենց աղանտին կան Աստուծո ընտանիքին։ Փարիսեցիի համար ավելի կարևոր էր մարդիկ փարիսեցի դարձնել կան Աստուծո զավակ։ Անոնք նորահավատներեն օրինապահություն կպահանջեին փոխանակ հավատք, հայրերու ավանդությանց պահպանում կպահանջեին փոխանակ Աստուծո խոսքին պահպանում։ Գալով մեր այսօրվա իրականության կտեսնենք, որ փարիսեցիական սովորամոլ ոգին կատարյալ դիրություն հաստատած է եկեղեցիներու մեջ։ Եկեղեցի հաճախելը շատերու համար սովորության արդյունքն է եւ ոչ թե հավատքի։ Մարդոց մեծ մասը եկեղեցի կհաճախե առանց ակնկալության։ Եկեղեցի հաճախումը Աստուծո հրեշտակներուն բարապանագից դառնալու եւ սուրբ հոգիով լեցվելու ակնկալությամբ պետք չէ հաճախե։ Նույնիսկ Քրիստոսի մարմինն ու արյունը ջաշակելը նալ սովորություն դարձած է շատերուն համար։ Սուրբ հաղորդության մոդեցողը պետք չէ մոռնա, որ հաղորդությամբ կստանա մեղքերու կավություն, կդառնա բնակարան Քրիստոսի, անդամ անոր մարմնին եւ զավակ Աստուծո։ Կզարմանանք, երբ կտեսնենք, թե Աստուծո հետ երբեք հաղորդություն չունեցող մարդիկ սուրբ հաղորդության կմերձենան ամենայն համարձակությամբ։ Հավատքով ստացված հաղորդությունը հոգեվոր այլագերվում առաջ կբերե ստացողին սիրտի մեջ։ Հոգեվոր այլագերբումի բացակայությունը հաղորդողներուն կյանքի մեջ ցույց կտա այն, որ անոնք սուրբ հաղորդության ստանալը վերածած են հոգեի բարբառ սովորության։ Մոմավարությունը նաև սովորություն չէ դարձած եկեղեցիներու մեջ։ Ոմանք նույնիսկ մեծ ամոթ կնկատեն մոմավարության սովորությունը չհարգելը։ Ուրիշներ իրավունք չեն սեվեր մոմին մոդենալ, եթե իրենց կրբանները բարաբեն։ Մոմ բարելը մեր հավատքի գրագին արձածումին պատկերացումը չէ, ինչը ավելի կարևոր է, եկեղեցի երթալ եւ մոմ բարել, թե եկեղեցի երթալ մեր հավատքի գրագը առավել եւս արձածելու համար։ Դժբախտություն այն է, որ գարկ մարդիկ իրենց սիրտը Քրիստոսի հավատքով լեցնելու փոխարեն կճանան իրենց բարած մոմերուն թիվը շատցնել, մնայուն կերպով հաղորդություն ստանալ, բոլորին կողմէ երևելու համար առաջին գարկի վրա նստել, ձեռքերնի թևի երկինք բարձրացնել եւ իրենց շուրջինները անհանգստացնելու աստիճան բարձրացան բادرակ երկել եւ այս բոլորը գնեն համոզելու համար ուրիշները, որ իրենք հավատքի դեր մարդիկ են։ Այդպիսիներն են, որոնք կխրճեցնեն Աստուծո ոգին։ Ոմանք եկեղեցի հաճախելը եկեղեցական արարողություններում մասնակցելը կամ զանոնք կատարելը բարոյական բարդականություն կսեվեն։ Ասոնք կմոռնան սակայն, որ մեր բարդականությունները ընելով մենք չենք կրնալ զասված բարդավոր դարձնել մեր նկատմամբ։ Եկեղեցական արարողություններում մասնակցելը կամ զանոնք կատարելը պետք չէ բարդականություն կամ բարդավորություն նկատենք, այլ գոչում եւ առաքելություն։ Եկեղեցի երթալով մենք Աստուծո բարիք կամ ծառայություն հրած չենք գնալ։ Աղքատի մոկնելով մենք չենք կրնալ զասված մեզ վարձատրելու ստիպողության դակ դնել։
Փարիսեցիներուն հիմնական սխալը այն էր, որ անոնք կգարձեին, թե իրենց բարի գործերը իրենք բարի մարդոց կվերածեն։ Մարդկային կամ աշխարհի չափանիշով բարին այն է, որ բարերարություններ գնե, իսկ այլոց կարիքին կհասնի, իսկ Աստուծո հավատացող հայացքով բարին ան է, որ իր որդին կվստահի, կապավինի եւ զայն կընդունի իբրև դեր ու բրգիչ։ Հետևաբար զսկուշանանք սովորամոլությունները եւ ավանդամոլությունները, ադոնք մեզ կդարձնեն ներկայացուցիչները պարիսեցիական ոգին, ադոնք կրոնքը կվերածեն դիսագադարության ուր չգա Սուրբ Հոգի։ Հաջորդին պիտի անդրադառնանք նեղությունը մեզ հերու գբահե հբարտութենեն յուտի մասին, պարկ օրը որդին եւ Սուրբ Հոգին հավիդյանը մինչեւ հավիդյան ամեն։